Բարև ձեզ էլի հայրենակիցներ, այսօր շատ հետաքրքիր հոգևոր թեմայով շատ հետաքրքիր մի ուրեմն քննարկում ենք անելու, մեզ համար շատ կարևոր, յուրաքանչյուրիս համար շատ կարևոր հարց, որ մենք մեզ պետք է տանք, եւ այդ հարցը ես հիմա ձեզ տալիս եմ, նախ որտեղ դրանով է բացահայտվում մեր հետագա ապագան ընթացքը։ Որն է ամենամեծ պատվիրանը, մինչև դուք գրեք, որն է ամենամեծ պատվիրանը կոմենտների մեջ, ես մի երկու հատ ուղղակի հաշվետվության համար ասեմ։ Ուրեմն նախ ուզում եմ ձեզ ասեմ, որ Մինասի տունը, հիշում եք զինվոր Մինասին, որ ինձ գրել էր իր գրքի տպագրության օգնություններ խնդրել, հետո պատերազմի ընթացքում լուրջ չունեի այդ տղայից եւ հետո պատերազմից հետո իմացա, որ նա զոհվել է պատերազմում եւ իր մայրը ինձ հետ կապ հաստատեց եւ ես խոստացա, որ կօգնեմ, որ նրա գիրքը հրապարակվի։ Հետո նրանք օգնություն խնդրեցին նաեւ տան վերանորոգման համար եւ մենք տեսանք, որ նրանք բնակվում են դոմիկում, փոքրիկ դոմիկում, շատ անբարենպաստ պայմաններում եւ բոլորս միասին գումարներ հավաքեցինք, որպեսզի նրան օգնենք։ Հիմա ասեմ, որ Մինասի տունը արդեն կառուցվում է, շուտով կդնեմ մանրամասները, ինչեր են կառուցել եւ այլն, մեր բոլորի, այսինքն ձեր բոլորի հանգանակության շնորհիվ եւ համարյա ամբողջ գումար ուղարկել եմ ես ընտանիքին, մնացել է մոտ մի փոքր գումար, որը պահել եմ տպագրության, գրքի տպագրության համար, տպագրությունով արդեն խմբագրվել է գիրքը, հիմա կարդում եմ եւ մի քանի տարբերակներ առաջ կքաշեմ վերջաբանի, լայվ կանենք իրար հետ, կքննարկենք բոլոր տարբերակները եւ կընտրենք ամենաճիշտ վերջաբանը եւ կդնենք գրքի վերջում։ Բոլորս միասին, քանի որ մենք բոլորս միասին ենք գումարը հավաքել իր գիրքը հրապարակելու համար, բոլորս միասին կգրենք վերջաբանը։ Հուսով եմ դուք սիրեցիք այդ ուրեմն միտքը։ Իդեպ միշտ գրում եք, թե որն է ամենամեծ պատվիրանը, ասեմ նաև, որ զինվորների հավաքած գումարը մի քանիսը բաժանվել է, հետո խնդիրներ առաջացան, հիմա խնդիրներ արդեն լուծվել են եւ մի շաբաթվանից արդեն կսկսվեն բաժանվել մնացածը, իսկ դիրքերի համար արդեն 3 դիրքեր հասել են իմ ու Լուսի Ֆիշերի եւ Օվսաննայի Պողոսյան հանգանակությունները 3 դիրքեր եւ մեր բոլոր ընդհանուր գումարերով հավաքված 3 վրաները արդեն հասել են 3 դիրքեր, 3-ից 4 դիրքեր արդեն պատրաստվում ենք մինչեւ 2 շաբաթվա ընթացքում նույնպես ուղարկել։ Այնպես որ շնորհակալություն բոլորիդ, ովքեր հանգանակություններ են արել, ովքեր չեն արել, ես իմեջում այս վիդեոից հետո նորից կկիսվեմ, կարող եք հանգանակություններ անել։ Ինչ էլ որ ավելացավ այդ վրանների հավաքված գումարից, ես կդնեմ զինվորների ուրեմն գումարի վրա մի քանի ընտանիք ավելի շատ ուրեմն կօգնենք։ Այսքանը որպես հաշվետվություն։ Հիմա անցնենք իսկապես շատ հետաքրքիր մի բուն թեմայի, որն է ամենամեծ պատվիրանը։ Այստեղ հիմա տեսնեմ ինչ եք գրել, չխաբել, չսպանել, չգողանալ, չէ, դա չի ամենամեծ պատվիրանը։ Այդ ուղանը սատկելա ճիշտ է, չգիտեմ։ Բոլորն էլ մեծ են, չէ, այնտեղ կա մեծ պատվիրան, ժողովուրդ ջան, որն է այդ մեծ պատվիրանը։ Այ, առաջին քրիստոնյա ազգն ենք եւ չգիտենք ամենամեծ պատվիրանը։ Անվերապահորեն հավատալ Աստծուն, սիրել մերձավորին։ Սիրել մերձավորին դրա նմանը, բայց դա չի մեծ պատվիրանը։ Ուրեմն եկեք էլ չընկնենք այս կոմենտում, միանգամից կարդանք, թե որն է մեծ պատվիրանը։ Ուրեմն բացում ենք Ղուկաս 10:20-ը։ Եվ կարդում ենք, գրեք ձեր մոտ, շատ կարևոր է, որ դուք իմանաք այս ամենամեծ պատվիրանը։ Ուրեմն ահա թե որն է ամենամեծ պատվիրանը, իդեպ սրա մասին նաև կա ուրեմն Մարկոսի ավետարանի մեջ էլ է գրված, բայց մենք կարդանք Ղուկասինը։ Ուրեմն Ղուկասի 10:25-ի մեջ կարդում ենք, եւ ահա օրինականներից մեկը, այսինքն օրենսգետներից մեկը, վեր կացավ, փորձում էր նրան, այսինքն Հիսուսին, եւ ասում. «Վարդապետ, ինչ պետք է անեմ, որ հավիտենական կյանք ժառանգեմ»։ Այս հարցը մենք էլ ենք, չէ՞, տալի, քանի որ մենք էլ պիտի հավիտենական կյանքի համար ինչ որ բան անենք։ Եվ նա պատասխանում է. Իսկ եւ նա նրան ասաց. «Օրենքում ինչ է գրված, ինչպես ես ընթերցում»։ Հետաքրքիր է, նայեք, օրենսգետը նրան փորձում էր, այն ադվոկատներ կան, որ գալիս են, sense հարց են տալիս ու քո հարցով քեզ բռնում են։ Հիմա այս գալիս է իբրե թե ինքը այնքան բան է, խորամանկ է, Հիսուսին կարա թակարդը գցի եւ Հիսուսը նրան իր հարցին պատասխանել է տալիս։ Նայեք, որտեղ Հիսուսի ինչքան իմաստություն էր իր մեջ, եւ ահա նա ասում է նրան. «Օրենքում ինչ է գրված, ինչպես ես ընթերցում»։ Եվ ահա ինքն էլ պատասխանում է իր հարցին։ Սա պատասխանեց եւ ասաց. «Պիտի սիրես քո Տեր Աստծուն, քո ամբողջ սրտով, քո ամբողջ հոգով
ու քո ամբողջ զորությամբ եւ քո ամբողջ մտքով եւ պիտի սիրես քո ընկերոջը ինչպես քո անձը։ Ահա ամենամեծ պատվիրանը սիրելն ես, որ դուք լինելով առաջին քրիստոնյա ազգ չկարողացաք գրել 10 րոպեվա մեջ։ Շատ կարևոր է, որ իմանանք, պիտի սիրենք մեր Տեր Աստծուն մեր ամբողջ սրտով, մեր ամբողջ հոգով, մեր ամբողջ մտքով եւ մեր ամբողջ զորությամբ։ Հիմա, բայց ինչ է նշանակում սիրել սրտով, սիրել մտքով, սիրել զորությամբ։ Եվ որտեղից է այս խոսքը մեջբերում օրենսգետը։ Եթե օրենսգետը մի րոպե կներեք, ես այստեղ հեռախոսս անջատեմ, որ ինձ չընդհատեն, ներողություն։ Եվ որտեղից էր ինքը մեջբերում դա։ Ուրեմն դա կարդում ենք երկրորդ օրինացի մեջ, ուրեմն երկրորդ օրինաց 6-ի 5-րդ խոսքն է դա, որտեղ կարդում ենք. քո Տեր Աստծուն պիտի սիրես քո ամբողջ հոգով, քո ամբողջ էությամբ, այսինքն սրտով եւ քո ամբողջ ուժով։ Հիմա հետաքրքիր է, որ այստեղ 3 բան է ասում, այսինքն էությամբ, հոգով եւ ուժով, այսինքն սրտով, հոգով եւ ուժով։ Բայց երբ որ մեջբերում է անում Հիսուս Քրիստոսը Մարկոսի մեջ, սա ավելացրել է այնտեղ մտքովը, ինչպես նաև երբ որ Հիսուսի պատասխանը Մարկոսի մեջ տրված եւ այս Ղուկասի մեջ գրվածը, որ օրենսգետն է ասում, նույնն է, այսինքն հոգով, սրտով, մտքով եւ ուժով։ Այս միտքը ինչի է ավելացել, ասեմ, որտեղ Մարկոսը, հատկապես Մարկոսը գրում էր հունա-հռոմեական հասարակության համար, իսկ հույները եւ հռոմեացիները հավատում էին, որ միտքն ու հոգին տարբեր են, դրա համար էլ նրանք ավելացրել էին միտքը առանձին, որպեսզի ամբողջականը ստացվեր, ամբողջական կերպարը, իսկ հույների, իսկ հրեաների մոտ սիրտը, հոգին եւ ուրեմն ուժը, երեքով էր ամբողջություն կազմվում։ Հիմա հասկանանք ինչ է նշանակում սիրել ամբողջ սրտով, սիրել ամբողջ էությամբ։ Հա, մի րոպե ես տեղ բաներ եմ գրել, ոչ մի բան բաց չթողնեմ։ Հա, այստեղ գրել եմ, որ հետաքրքիր բան գրել։ Ուրեմն ինչպես որ մենք սիրում ենք Աստծուն, չենք կարող մենք սիրել Աստծուն եւ չսիրենք մեր մերձավորին, որովհետեւ մեր մերձավորի հանդեպ ունեցած սերը, այսինքն մեր ընկերոջ, մեր հարազատի, մեր հայրենակցի մարդու հանդեպ ընդհանրապես սերը արտացոլում է Աստծո հանդեպ ունեցած սերը։ Չի կարող, մենք չենք կարող սիրել Աստծուն եւ չսիրել մեր մերձավորին։ Դա ուղղակի չի կարող լինել։ Կամ սիրենք մեր մերձավորին միայն եւ չսիրենք Աստծուն, դա նույնպես հնարավոր չէ։ Սերը պետք է համակցված լինի, Աստծուն սիրել նշանակում է մերձավորին սիրել։ Եվ այնտեղ Աստվածաշունչը մի բան է ասում, խոսքը հիմա կոնկրետ չեմ հիշում, որ խոսքի մեջ, եթե գիտեք գրեք տակը, որ մարդիկ կարդան, ասում է, որ հավատքը առանց գործերի չի կարող ներկայացվել, բայց գործերով հավատքը կարող ես ներկայացնել։ Մտածեք այս խոսքի մասին, իրոք որ մենք մեր գործերով, չէ, այսինքն հենց մեկը սիրել մերձավորին գործողությունով կարող ենք արտահայտել մեր սերը Աստծուն։ Հիմա եկեք հասկանանք ինչ է նշանակում սրտով սիրել։ Հիմա ես ուզում եմ, որ դուք ձեզ քննեք, որովհետև երբ որ ես ինձ քննեցի, ես շատ տեղեր տեսա, որ իմ սերը Աստծո հանդեպ թերանում է, ուզում եմ, որ դուք էլ մի հատ հասկանաք, ինչպես է թերանում ձեր մոտ այդ ուրեմն սերը, որ պիտի արտահայտվի։ Ուրեմն ասում է Աստծուն պիտի սիրես քո ամբողջ սրտով։ Երբ որ ասում ենք սիրտ, ինչ ենք հասկանում, հասկանում ենք զգացմունքներ, ճիշտ է, զգացմունքներով այսինքն պիտի սիրենք։ Բայց միայն զգացմունքները չեն, որտեղ սրտի մեջ են նաև սրտի ցանկությունները, եւ Աստվածաշունչը հստակ ասում է, որ սրտի ցանկություններից են ծնվում մեր գործերը։ Ուրեմն ոչ միայն զգացմունքներով, այլև ցանկություններով մենք պիտի սիրենք Աստծուն։ Իսկ ինչ է նշանակում ցանկությունով սիրել Աստծուն, Աստծուն ցանկանալ սիրել, Աստծուն ցանկանալ ճանաչել, ցանկանալ Աստծո գործերը անել, ցանկանալ իր օրենքներով շարժվել։ Այսինքն քո ցանկությունները պիտի համապատասխան լինեն Աստծո հանդեպ քո ունեցած սիրո հետ։ Ուրեմն մեր ցանկություններով պիտի սիրենք Աստծուն։ Ինչ է նշանակում հոգով սիրել։ Երբ որ ասում ենք հոգի, ինչ ենք հասկանում։ Հասկանում ենք շունչ տված մեր մարմնին։ Առանց մեր մարմնի, առանց մեր հոգու, մեր մարմինը պարզապես ոչինչ չասող հողի կտոր է, որ վերջում է դառնում հողի կտոր։ Ուրեմն, երբ որ ասում ենք հոգով սիրել, նշանակում է
կենթանության շնչով սիրել, այսինքն մեր գործողություններով սիրել, քանի որ հոգի նշանակում է գործողություններ տալ մեր մարմնին։ Այսինքն այստեղ հասկանում ենք, որ նաև մեր գործողություններով պիտի սիրենք Աստծուն։ Մտքով սիրել։ Ինչ է նշանակում մտքով սիրել։ Մեր մտքի մեջ, բացի մեր մտքերից, որն արտահայտում են մեր գիտելիքները, մեր աշխարհայացքը եւ այլն, նաև այստեղ մենք պետք է հասկանանք գիտակցված կամքով սիրել։ Ոչ միայն մեր գիտելիքներով, այլև մեր գիտակցված կամքով սիրել։ Եվ ինչ է նշանակում զորությամբ սիրել։ Զորություն մենք միայն ֆիզիկական ուժ չենք հասկանում, այլ զորության տակ պետք է հասկանանք նաև մեր ուժը ամեն հարթակում։ Այսինքն մեր սոցիալական ազդեցությունը, մեր ժամանակը, մեր ռեսուրսները եւ այլն։ Այսինքն ամբողջ զորությամբ Աստծուն սիրել նշանակում է սիրել ժամանակի առումով, ժամանակ դնել, տրամադրել նրան, մեր գումարներ հատկացնել Աստծո խոսքի համար, նրա տարածման համար կամ մեր կողմից կամ ուրիշներին հովանավորելով, կամ ասենք ազդեցություն օգտագործելով, հարթակներ օգտագործելով եւ այլն։ Ուրեմն այստեղ պիտի հիշենք մի քանի բան։ Սրտով սիրել նշանակում է ցանկություններ, այս բառը հիշեք, հոգով սիրել գործողություններ, մտքով սիրել կամք արտահայտել, գիտելիքներ ձեռք բերել եւ օգտագործել, եւ զորությամբ, այսինքն օգտագործել մեր ռեսուրսները։ Հիմա երբ որ քննենք մենք ինքներս մեզ, մի պահ վեկալեք, ուրեմն ասենց մտածեք, արդյոք ես Աստծուն սիրում եմ իմ ամբողջ սրտով, հոգով, մտքով եւ զորությամբ։ Եվ եթե պատասխանը, ասենք, ոչ կամ ոչ բոլոր դեպքերում եմ կամ թերանում եմ եւ այլն, ապա հստակ տեսեք, որ հատվածում եք թերանում եւ ինչ կարող եք անել, որպեսզի այդ հատվածում էլ դուք ամբողջությամբ սիրեք Աստծուն, որովհետև մենք չենք կարող սիրել Աստծուն եւ ոչինչ չանել նրա համար։ Այսինքն մենք կարող ենք ունենալ ամեն տեսակ կամք, մտքով սիրել, ամեն տեսակ ցանկություններ սրտով սիրել, բայց ահա հոգով չսիրել, որտեղ մեր գործողությունները համընթաց չլինեն մեր ցանկությունների եւ մեր կամքի հետ։ Այսինքն մենք ոչ մի գործողություն չանենք այդ սերը ցույց տալու համար, կամ անենք այդ բոլորը, բայց չդնենք դրա մեջ մեր ռեսուրսները, հա, ասենք հետ պահենք մեր գումարները, հետ պահենք մեր ժամանակը, միշտ ժամանակ չունենանք, միշտ եւ այլն եւ այլն։ Այսինքն մենք պետք է հասկանանք, որ չենք կարող մենք սիրել Աստծուն, թերանալով ինչ-որ մի հատվածում կատարելապես սիրո համար պիտի այս 4-ն էլ ամբողջությամբ նվիրված լինի Աստծուն։ Ուրեմն ինչպես են, եւ այստեղ մի հատ հետաքրքիր բաներ է կատարվում, շարունակենք, հա, կարդալը, ինչ է ասում, ուրեմն երկրորդ օրինացը չէ, մի րոպե, ես հետ գնամ։ Ահա։ Այստեղ Սամարացու պատմությունն էլ է պատմում, եկեք դա էլ կարդանք, որովհետև այս օրենսգետը չի հանձնվում։ Ասում է, եւ նա կամենալով ինքն իրեն արդարացնել, ինքը իրեն պիտի արդարացնի։ Ասում է Հիսուսին, իսկ ով է իմ ընկերը, այսինքն նա նայում է աշխարհայացքը, աշխարհիկ է, որ ուզում է հասկանա ով է իր ընկերը, որ շրջապատը, որ տեսնի ում պիտի ինքը սիրի։ Եվ Հիսուսը պատասխանեց եւ ասաց. մի մարդ Երուսաղեմից Երիքով էր իջնում եւ ընկավ ավազակների ձեռքը, որոնք նրան մերկացրին, վիրավորեցին, կիսամերձ թողեցին ու գնացին, այսինքն ծեծեցին, թալանեցին, գցեցին, գնացին։ Գողերը Պատահեց, որ մի քահանա նույն ճանապարհով իջնում էր, նա տեսավ եւ թողեց անցավ։ Իմիջիայլոց ամերիկյան գրքի մեջ գրած է, որ քահանան տեսնելով այս մարդուն ճանապարհը թեքեց գնաց։ Բանի օրիգինալի մեջ եբրայերենի նույնպես այդպես է գրված։ Այսինքն քահանան դրսևորեց իմ խնդիրը չի, այս վերաբերմունքը, այսպես ասած։ Պատահեց, օքեյ Նույնպես մի ղևտացի էր նույն տեղով անցնում, տեսավ ու թողեց անցավ։ Ղևտացու պահով էլ գրված է, որ մոտեցավ, նայեց եւ թողեց գնաց։ Օրիգինալ եբրայերեն թարգմանության մեջ էլ այդպես գրված։ Մի սամարացի, որ ճանապարհորդում էր, եկավ նույն տեղով նրա մոտ եւ տեսավ նրան գթած եւ մոտենալով կապեց նրա վերքերը, վրան ձեթ ու գինի ածեց եւ դնելով նրան գրաստի վրա տարավ մի իջևան եւ խնամեց նրան։ Եվ հաջորդ օրը երբ դուրս էր գալիս այնտեղից եւ իջևանատիրոջը երկու դահեկան հանեց տվեց եւ ասաց խնամիր նրան, ինչ որ ծախսես դրա վրա, մյուս անգամ գալուս կհատուցեմ քեզ։ Արտս քեզ։ Այս երեքից որն էր մերձավորի պես, որը մերձավորի պես վերաբերվեց նրան, ով ավազակների ձեռքն էր ընկել։ Նայեք Հիսուսը այստեղ փոխում է հարցը։ Սկզբից հարցրեց ով սիրիր քո մերձավորին, հիմա ասում է ով մերձավորի պես վերաբերվեց նրան։ Այսինքն այստեղ փոխում է ինքը
աշխարհիկ հայացքը մերձավոր ունենալու պահով դեպի հոգևոր հայացքը, որ մենք պիտի ունենանք, թե ովքեր են մեր մերձավորները։ Հիսուսը փոխում է այստեղ հարցը, որպեսզի մենք քննենք մեր գործողությունների մոտիվացիան, ինչով է արդյոք հոգևորը մեր մոտիվացիան, թե աշխարհիկ։ Եվ ահա ինչ պատասխանեց նրան օրենսգետը, եւ սա ասաց. նա ով նրան բարիք արեց։ Ուրեմն այս խոսքը արդեն հստակորեն ցույց է տալիս, ուրեմն նրա վերաբերմունքը, օրենսգետի էությունը, որ նրա սիրտը ճիշտ տեղում չէ։ Ինչու՞։ Որովհետեւ գիտենք, որ հрьяաներն ու սամարացիք իրար ատել են, եւ հрьяաները նայել են սամարացիներին որպես երկրորդական հрья, քանի որ հрьяաները մաքուր են, խառնված չեն, իսկ սամարացիները խառնված, հрьяաների խառնված, այսպես ասած, տարբերակներ, եւ նրանք իրար ատում էին։ Եվ օրենսգետը հрья էր, եւ Հիսուսը հստակ ասում է իր խոսքի մեջ, որ հետո եկավ սամարացին։ Ու երբ որ հարց է տալիս նրան, օրենսգետը պատասխանում է. նա ով նրան բարիք արեց, չասեց սամարացին, անունը չտվեց, այսինքն այստեղ դրսևորվեց նրա արհամարանքը եւ ընդամենը պատասխանեց հարցին առանց տալով սամարացու անունը եւ կրեդիտ տալով նրան, հա, լավ գործի համար։ Այստեղ երևաց, որ օրենսգետի սիրտը ճիշտ տեղում չէր եւ դրա համար էլ նա հենց սկզբից էր իր մոտիվացիան Հիսուսին փորձելն էր եւ նրան թակարծ գցելն էր։ Եվ Հիսուսը նրան ասաց. գնա եւ դու նույն ձևով վարվիր նրա հետ։ Հիմա մենք էլ պիտի հասկանանք ովքեր են մեր մերձավորները։ Արդյոք նրանք միայն մեր բարեկամներն են, արդյոք նրանք միայն մեր ուրեմն ընկերներն են, նրանք ովքեր մեզ են բարիք անում, թե նաև նրանք, ովքեր չեն կարող վերադարձնել մեր բարիքը։ Այսինքն, եթե մենք ինչ-որ կարիքավոր ընտանիքի համար ինչ-որ բան ենք անում, մենք չպետք է ակնկալիք ունենանք, որ նրանք մեզ պիտի գոհանան, գոհնակություն մատուցեն, եսի ինչեր անեն եւ այլն, այլ պիտի անենք բարիք, եթե Աստծո համար ենք ուզում անել, սիրենք մեր զավորին, որ հաճելի լինենք Աստծուն, մենք պիտի այդ բարիքները անենք առանց ակնկալիքի եւ այն բարիքները, որ մենք անում ենք մարդկանց, ովքեր չեն կարող մեզ հատուցեն, այդ բարիքներն են, որ հաճելի են Աստծուն, քանի որ մենք այդ ձևով նայում ենք մեր մերձավորին ոչ թե աշխարհիկ վերաբերմունքով, այլ հոգևոր վերաբերմունքով։ Ուրեմն մենք մեր հավատքը կարող ենք ցույց տալ մեր գործողություններով առանց մեր հավատքի մասին բարձրաձայնելու եւ կարող ենք ուղղակի խոսել, թե ինչքան մեծ հավատք ունենք մեզ եւ չանել ոչ մի գործողություն եւ մեր հավատքը ոչ մի ձևով չի երևա, որտեղ չկա գործողություն։ Իսկ այդ գործողությունները լիարժեքորեն ցույց կտան մեր հավատքը եւ մեր սերը Աստծո նկատմամբ եւ չենք կարող մենք սիրել Աստծուն առանց սիրելով մեր մերձավորին, որտեղ դրա մեջ երևում է եւ մեր սրտի ցանկությունները եւ մեր կամքը եւ մեր հոգու գործողությունները եւ նաեւ մեր զորությունը, որը մեր ռեսուրսները, մեր ժամանակը, մեր գումարները եւ այլն են։ Երևի թե այսքան է այսօր, ուրեմն եկեք քննենք եւ սիրենք մեր մերձավորին։ Իդեպ ասեմ են մարդիկ, ովքեր հանգանակություններ կատարեցին եւ զինվորների համար եւ դիրքերի տղաների համար, հստակորեն այս ուրեմն մերձավորի սիրո մեջ իրանց գործողությունները արտահայտեցին, որտեղ նրանցից ոչ մեկը այդ լավությունը չի կարող նրանց վերադարձնել, ինչպես նաեւ այն մարդիկ, ովքեր եկան Հայաստանի ժողովրդի համար ցույցերի մասնակցեցին, նստացույցեր արեցին, իրենց ժամանակը, իրենց ռեսուրսները, իրենց առողջությունը ամեն ինչ դրեցին մյուսի հանդեպ իրենց սերը ցույց տալու համար, բնականաբար հասկանալով, որ Հայաստանի ժողովուրդը իրենց հանդեպ այդ սերը չէր կարող բարձրահայտուց լինել եւ դրա համար այդ մարդիկ քայլում են այս հասկացողության մեջ, նրանց միջոցով ձևավորված դրսևորվեց Աստծո հանդեպ ունեցած սերը, քանի որ դրսևորվեց մերձավորի հանդեպ ունեցած սերը, որը ոչ մի ձևով ուրեմն բարձրահայտուց չեն կարող լինել, այսպիսի գործերն են, որ հաճելի են Աստծուն։ Ուրեմն եկեք ձգտենք ամեն օր, հասկանանք, ինչպես կարող ենք սիրել Աստծուն այդ օրը մեր մտքով, մեր սրտով, մեր հոգով եւ մեր զորությամբ։ Ինչ ցանկություններ կարող ենք ունենալ, ցանկություններով ու կամքով ինչպիսի գործողություններ կարող են ծնվել եւ արդյոք այդ գործողության համար մենք դնում ենք մեր ամբողջ ժամանակը, ռեսուրսները, ազդեցությունը, գումարները եւ այլն։ Եվ ամեն օրը մենք մեր կյանքը ապրում ենք օրեկան, ասենք մեկ անհատական օրի, այսպես ասած, հա, մենք չենք կարող իմանալ, թե վաղը մեզ հետ ինչ կլինի։ Դրա համար ամեն օրը կարևոր է, որպեսզի մենք արտահայտենք մեր ամբողջ սերը Աստծո նկատմամբ ու հիշենք ամենամեծ պատվիրանը՝ սիրիր քո Տեր Աստծուն քո ամբողջ սրտով, քո ամբողջ հոգով, քո ամբողջ մտքով եւ քո ամբողջ զորությամբ։ Եվ նա անպատասխան չի թողի այդ սերը եւ հազարապատիկ վարձայտուց կլինի
քեզ, որովհետև նա առատաձեռն Աստված է, սիրող Աստված է եւ հատուցող Աստված է։ Այսքանը Աստված բոլորիդ օրհնի այդպիսի սիրով եւ պատասխանի ձեր բոլորի սիրուն, համապատասխան իրագապե սիրով։ Հաջողություն ձեզ, Աստված օրհնի բոլորիդ։